կա հստակ պետության պարտավորություն, վարչական լծակները գործադրեք, պետքա պատվաստումը գնա առաջ։ Եվ կներեք, ես առողջապահության նախարարությունից չեմ ուզում լսեմ բողոք, որ խանգարում են պատվաստման գործընթացներին։ Պետությունը ունի իր բոլոր լծակները, ընդունել անհրաժեշտ իրավական ակտեր, եթե անհրաժեշտ է ընդունել օրենքներ եւ գնալ իրականացնել պատվաստման գործընթացը։ Եվ ես հակառակ ասեմ, ես այսօր տեսնում եմ, որ շարժում է ձևավորվում Հայաստանում, ես չգիտեմ ինչքանով այդ մարդկանց ասած արդարացի, բայց հակառակն էլ կա, ասում են, ինչի պետք հարկատուները, հիմա մենք այսօր ևս 2.4 միլիարդ դրամ ենք հատկացնում կորոնավիրուսի պատվանի այդ առողջապահական ծախսերի համար։ Օրինակ հիմա ես նկատում եմ, որ մարդիկ կան շարժում են սկսում, ասում են վճարովի դարձրեք կորոնավիրուսից բուժումը։ Ինչի պետք է մենք վճարենք հարկեր, որ մարդիկ չպատվաստվեն, եւ գնա մենք լրացուցիչ պետական էս կարող էր օգտագործվել էս գումարը դպրոցների համար, էս կարող էր սոցիալական կարիքներ հոգալու օգտագործվել, հազարու մի ծախսի վրա կարար օգտագործվել։ Տեն շարժում էլ ասկսվում եւ ես կանխատեսում եմ, որ այդ մարդկանց ձայնը ավելի բարձր է հնչելու։ Որովհետեւ ասում են, մենք հիմա էլ ասում են, բանը ինչի պետությունը լրացուցիչ ծախսադնում քաղաքացու վրա այդ PCR տեստ պահանջելով ամիսը մի անգամ թե երկու անգամ։ Ոչ ծախս չենք դնում, մենք անվճար պատվաստում ենք իրականացնում։ Այն ժամանակ էլ ասում էին Հայաստանի կառավարությունը պատվաստանյութ չունի, եսա կպրծնի ուր որ ա պրծնում ա պատվաստանյութ, էս չկա, այն չկա, այն չկա։ Այսինքն մենք ինչ ենք կենտրոնանում, ով ինչ ա ասում։ Մարգինալ ուժեր են, ինչ ուզում են ասեն։ Ես էլի կարող եմ ինքս շատ եմ ասում, մենք նոր ենք, 3 ամիս առաջ ենք ընտրություն ունեցել, կառավարությունը մանդատ ա ստացել իր ծրագրերը իրականացնելու։ Մենք ամեն անգամ կառավարության նիստում պետք է ասենք 4 հոգի կամ 100 հոգի ինչ որ բան է ասում։ Գնացեք, ես ձեր առաջ խնդիր եմ դրել, հա, ինձ մի ասեք, ով է խանգարում, ով չի խանգարում։ Գնացեք, լուծեք առողջապահության նախարարությունը, պետական մնացած մարմինները, մենք հստակ չենք հավաքվել ասելու որ ինչ որ մարդիկ բան են անում, խանգարում են մեզ գործել։ Ոչ մեկ չի կարող մեզ խանգարել գործել։ Խնդիր եմ դրել, գնացեք, լուծեք վատա, շատ վատա պատվաստման թվերը եւ որևէ ուրիշ մեկից չբողոքեք։ Եվ վերաբերվում է դահլիճում նստած բոլոր մարդկանց, որ գալիս եք, միշնորթում եք, ասում եք, ես ինչ աշխատողը չգիտեմ, վախենում է պատվաստվում, պետական կառավարման համակարգում մարդ չպիտի լինի, որը պատվաստված չլինի։ Անձամբ բոլոր առաջի դեմքերը պատասխանատվություն են կրում դրա համար։ Եվ հերիքա նստենք բողոքենք, ամբողջ աշխարհում էլ այդ նույն բանը կա։ Ամենտեղ մի քանի հոգի հավաքվում են, հակապատվաստումային շարժում են անում։ Հիմա էլ ասում են կառավարությունը թունավորում։ Պատասխանատու ասում եմ, իմ ընտանիքի բոլոր անդամները, բացի մանկահասակ երեխաներից, բոլորը պատվաստված են։ Ընդ որում պատվաստվել ենք տարբեր պատվաստանյութերով։ Այսինքն մեկից չենք պատվաստվել, որ չստացվի, որ տենց կա լավը, որը տենց, այսպես ասած, էլիտար շրջանակները դրանով պատվաստում են ժողովրդին անվորակը թողնելով։ Էլ տենց բաներ չլսեմ, ես հատկապես կառավարության նիստում ինչ որ արդարացումներ, որ ինչ որ մարդիկ խանգարում են, ես են անում, ոչ մեկ չի կարա մեզ խանգարի։ Գնացեք եւ իմ ձեր դրած խնդիրները լուծեք, արդարադատության նախարարություն, ոստիկանություն, աշխատակազմ, չասեք ինձ։ Երեք թիվ եք տվել, որ 6000 մարդ է պատվաստվել։ Հա, երկրորդը ազգային անվտանգության ծառայությանը եւ ոստիկանությանը։ Եթե պետք է կեղծ պատվաստումների մասին ես էլ ահազանգ չլսեմ։ Ձերբակալեք, կալանավորեք այդ բժիշկները, ովքեր որ օգտվում են առիթից չպատվաստելու մարդկանց եւ պատվաստանյութը փչացնելու համար։ Շատ խիստ միջոցներ ապետ ձեռնարկել։ Ես գլխավոր դատախազին եմ դիմում նաև մեր քնչական մարմիններին։ Կառավարությունը չի կարող գա նստի ասի, վայ խանգարում են մեզ պատվաստ, ո՞վ է խանգարում։ Չլսեմ մյուս անգամ այս դահլիճում, եւ ընդհանրապես մեր եկեք կզեկուցեք միայն, որ խնդիրները լուծված են։ Ինչի է տակրում, ո՞վ է խանգարում, ինչա, ոչ մեկ չի կարող մեզ խանգարել։ Գնացեք, լուծեք այդ խնդիրները։ Yeah.
Հետևաբար դնում եմ քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա որոշումն ընդունված։ Պարզ է, չէ՞ խնդիրը, որ առաջադրվել է։ Նիկոլ Փաշինյանը զայրացած մի տեսակ մանկապարտեզի տպավորություն էր այսօրվա կառավարության։ Իսկ ստացվում է, որ 4 տարի կառավարում եք դուք երկրի պետական համակարգ ու մինչև հիմա չգիտեք ինչ որ բաներ։ Ամեն դեպքում վարչական լծակներ չէիք կիրառել, պիտի իսկապես չէիք էլ նահանջի վարչական լծակներ կիրառելու հարցում։ Այո, վարչապետը դժգոհություն արտահայտեց, ինչը տեղին է եւ մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի մեր ցուցանիշները պատվաստման հասցնենք մեր թիրախային կետերին։ Վարչական եւ օրենսդրական փոփոխությունները արված են եւ առաջիկայում էլ կտեսնենք, թե ինչ լրացուցիչ ուրեմն միջոցներ պետք է կիրառենք, որպեսզի քաղաքացիները պատվաստման ընթացքին ավելի ակտիվ մասնակցեն։ Տեսեք, մենք պարտադիր պատվաստման օրենսդրական արդեն իսկ ունենք նման հնարավորություն, մենք նոր ընդունելու որևէ խնդիր չունենք։ Մեր բնակչության ուրեմն սանիտար-համաճարակային պաշտպանության մասին օրենքով հստակ պարտադիր պատվաստումների կետը նախատեսված է, բայց մենք, ինչպես գիտեք, արդեն իսկ հոկտեմբերի 1-ից ուժի մեջ է մտել սահմանափակումների որոշակի փաթեթ, եւ առաջիկայում էլ կտեսնենք, թե լրացուցիչ ինչպիսի միջոցներ պիտի կիրառենք, որ պատվաստումների գործընթացը արագանա։ Նախարար, երբանից են Տեր Չակամարունի աշխատակիցները սկսելու առաջին այցերը, արդյոք այն կամսի 14-ից սկսեն, արդյոք Տեր Չակամարունին ունի բավարար ռեսուրս, որպեսզի սկսի բոլոր հիմնարկները ստուգումներ անցկացնել միաժամանակ, հասկանալ եք, որ բացի պետականից կան նաև հազարավոր մասնավոր հիմնարկներ, եւ առաջնահերթություն տրվել է այս կամ այն հիմնարկին, սկզբունքով է որոշվելու առաջինը որ հիմնարկներն են։ Ես կխնդրեմ այդ բոլոր հարցերը ուղղել իհարկե Տեր Չակամարմիներին, ես չեմ կարող նրանց փոխարեն պատասխանել, բայց ես վստահ եմ, որ մեր ռեսուրսները, վարչական ռեսուրսները բավարար են եւ հնարավորինս մաքսիմալ խստորեն կհետևի տնտեսվարողների, քաղաքացիների կողմից ամանված պայմանների կատարմանը։ Հիմա ընկերությունը կգանվելու է յուրաքանչյուր չպատասխանած աշխատակցի հաշվով, այսինքն թե 5 հոգի չեն պատվաստվել, 5 անգամ այդքան ուղղակի չափը։ Ես նորից կխնդրեմ, որպեսզի Տեր Չակամարմինների մարմիններին ուղեք, որտեղ դա իրենց լիազորությունների շրջանակներ է։ Իրավունք ունի ներխուժել Տեր Չակամարմինի աշխատողը գրասենյակային տարածք, մասնավոր գրասենյակային տարածք կամ արտադրամաս։ Որևէ արտադրամաս։ Տեր Չակամարմինները ունեն օրենքով սահմանված բոլոր լիազորությունները, ներխուժելու մասին չեմ կարծում ինչ որ հարց կա ներխուժելու։ Տեր Չակամարմինները այսօր էլ իրականացում են որոշակի ստուգման աշխատանքներ, կարծում եմ որևէ արտառոցման չկա։ Այսինքն ներառում ունեն մտնել օֆիսի տարած եւ պահանջել տեսք։ Նորից կրկնեմ, Տեր Չակամարմինները ունեն բավարար լիազորություններ, որպիսի ստուգեն օրենքով եւ կանոններով, ներողություն, որոշումներով սահմանված պայմանները։